ունեցել ենք երկու խոշոր ջերմային ալիք, առաջինը տրվել է հուլիսի 1-ից 10-ը, երկրորդ ջերմաշտանը հարարության դաշտում և մայրաքաղաքում Սյունիքի գյուղում բարձրացել է մինչև 35-ից 40-ը, իսկ ամենաշոգ օրը եղել է հունիսի 10-ին, Երևանում գրանցվել է 40.5 աստիճան. Այնուհետև այդ ալիքը ընդհատվեց մինչև ամսի 25-ը հուլիսի. Հուլիսի 25-ից Արաբիայի տարածքից նորից հարաբերության տարածքին մոտեցավ նոր տակոսի ալիք, ինչի արդյունքում կրկին ոտի ջերմաշտանը բարձրացավ. Հուլիսի 25-ից մինչև օրս Արարատյան դաշտում ոտի ջերմաշտանը պատանվել է 35-ից մինչև 41 աստիճանի սահմաններում։ Իսկ Սյունիքի հովիտներում գրանցվել է անլահատեր երևույթ, մեղրիում 10-որ շարնակ ոտի ջերմաշտանը անընդ մեջ է, պատանվել է 40-ից 42 աստիճանի սահմաններում։ Ամենաշոգ օրը եղել է օգոստոսի 2-ին Արարատյան դաշտում, Արարատում, Արարատ քաղաքում ոտի ջերմաշտանը գրանցվել է 41.0, իսկ մայրաքաղաքում գրանցվել է 40.6 աստիճան։ Սակայն, չնայած տևականության աղումով շոգերան նախադեպ են և մեր պատմության ընթացքում նախադեպ չեն ունեցել, ասեմ, որ մենք դիտարկումների շարք ունենք Երևանում 1843 թվականից սկսած։ Այսինքն 1843 թվականից մինչև օրս մենք նման տևական շոգեր չենք ունեցել, ինչ որ դիտվեց այս տարի։ Բայց չնայած տևականությանը մենք ռեկորդները այս տարի չենք իրազացել։ Մեր ռեկորդներն են 2011 թվականի հուլիսի 31-ի մետրին 43.7 աստիճան և 2010 թվականի օգոստոսի 3-ին Երևանը 42.0 աստիճան։ Իսկ ինչպես նշեցի, այս տարի ունեցել ենք մետրին 41.6 և Երևանում 40.6։ ունեցել ենք ամսվա ընթացքում և այսօր է դա պահպանում է մինչև այսօր օնավության խիստ ցածր մակարդակ, քանի որ այդ օտարերկրները նշում են Արաբիայի անապատներից, օդի հարաբերական օնավությունը առանձին օրերին նվազել է Երևանում մինչև 15%, որը նույնպես խիստ ցածր ցուցանիշ է։ Դրանով պայմանավորված գյուղատնտեսական մշակաբույսերի մոտ դիտվել է արագ ջերմաշտում, չնայած մենք գյուղատնտեսներին արդեն խորհուրդ էինք տվել, որպեսզի կատարվի ինտենսիվ օրոքում, որովհետև նման հարաբերական հանրության պայմաններում բույսերի կներմիծից կատարվում է ինտենսիվ օրոքում, որովհետև հաստով է օդը ջերածացված է։ Ունեցել ենք նաև անոմալ երևույթներ, որը շատ աննախադեպ էր։ 41 աստիճան շոգից հետո Երևանում ունեցել ենք անձրև, որը նույնպես մեր պատմության ընթացքում աննախադեպ երևույթ էր։ Հիմա մենք սպասում ենք որոշակի փոփոխություն են եղանակային պայմանների հենց այսօրվանից։ Այսօր այդ տակոքի ալիքը նահանջում է դեպի հարավ, օդային խոսանքները փոխում են իրենց ուղղությունը, հարավայինս դառնում են հյուսիսարևմտյան, և հիմա այս պահին արդեն օդային խոսանքները սկսում են սեպտոբի տարածքին։ Եվ այսօրվանից մինչև օդի ջերմաշտանը երկու ուղի տարածքում նվազելու է 4-5 աստիճանով, իսկ լովիտ ավշում Սյունիքի և Արցախում նկատելի նվազումից սպասում ենք 10-15 աստիճան։ Ուրեմն, մոտեցող ցիկլոնը իր հետ բերում է խոնավության որոշակի պաշարներ, և այսօր երեկոյան ժամերին և վաղը շրջաններին զգալի մասում սպասում ենք անձրև և ամպրոպ, առանցին հատվածներում մեծ է նույնիսկ կարգի հավանականությունը, երեկոյան ժամերին մայրակաղթում գտիտքի խաղուշ գնացով մինչև 25 մետրվակյան հարավիսը։ Այս օրերին, այսինք այսօր և վաղը և մինչև օգոստոսի 9-ը օդի ջերմաշտանը մայրակաղթում 36 աստիճանի չի կարծում, նշեն, որ երեկ եղել է 39-40 աստիճան։ Իսկ մինչև ամսի 9-ը մենք սպասում ենք 36-ից ոչ բարձր ջերմաստիճան։ Ամսի 10-ից կրկին այդ սառողային հոսանքները հեռանում են մեր երկրի տարածքից, և այս անգամ հենց Իրաքի տարածքից արդեն նոր ջերմային ալիքի մոտենում հարաբերության տարածքը։ Եվ օգոստոսի 10-ից օդի ջերմաշտանը սկսում է կրկին կարծում։ Եթե մինչև օգոստոսի 9-ը ունենանք մինչև 36, օգոստոսի 10-ին ունենանք 37, 11-ին 39, իսկ 12-ին, 13-ին, 14-ին և 15-ին ունենանք 40 և ավելի բարձր ջերմաստիճան։ Արարատյան դաշտում ջերմաշտանը կդառնա 40-ից 41 աստիճանի սահմաններում, Սյունիքի հովիտներում կրկին 42 աստիճանի սահմաններում, շոգ կլինի նաև Տավուշում, Բաղրատաշենի, Երևան, 38-38-ից մինչև 40 աստիճան սահմաններում։ Տեղումները ամսի 9-ից կդադարեն և կրկին հարաբերությունում կդիտվի 4 առանձնատեղումների եղանակ։ Նշեմ, որ տևական բարձր ջերմային ֆոնով պայմանավորված
եւ անանձեւորող օրերով պայմանավորված հանրապետության շրջանների զգալի մասում, կարելի ասել եթե ոչ տարածքում, ստեղծվել է խիստ բարձր կարգի տվյալական իրավիճակ։ Այսինքն, հանգստի մեկնողների կամ անհատների մի փոքր առողջությունը կարող է հանգեցնել խոշոր մտքերի։ Ազգաբնակչությանը որդորում ենք ցուցաբերել զգոնություն, որպեսզի ցուցաբերենք ապրելներից, որովհետև Ist der 5. Jahr, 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 5.